Այսօր Թուրքիան ուրեմն խնդիր ունի մի կողմից Եվրոմիության հետ, գիտեք, որտեղ իրենց էլի ինտեգրվելու խնդիրներն են առաջացել, քննարկումներ են սկսվել, եւ այս փորձում են մի կողմից ուրեմն այս խնդիրը իրենք լուծել, մյուս կողմից էլ արդեն բազմիցս նաեւ խոսվել է, նաեւ իրենք փորձում են տարածաշրջանում էլի իրենց դերակատարումը մեծացնել, որտեղ մեր Թուրքիայի իշխանությունները փորձում են որոշակի տարածաշրջանում դերակատարում ստանձնել ինչ-որ խնդրի շուրջ, որպեսզի իրենք ավելի ակտիվ մասնակցություն ունենան, ուրեմն այդ խնդիրները լուծելուն։ Սա է այսօր Թուրքիայի նպատակը եւ երբևիցե ես չեմ մտածում, որ իրանք իրոք ազնիվ ձևով նպատակ ունեն այսօր խոսել սահմանների փասման մասին կամ մյուսի։ Սա ուղղակի խաղ է, որ հերթական անգամ իրենք փորձում են այդ խաղի մեջ աշխատեն այնտեղ, որտեղ իրենք աշխատում։ Անարտար է, երբ որ նախագահի գործակիցը ընդամենը 20 է, հանրապետության նախագահի գործակիցը, դա շատ քիչ է մեզ համարում։ Մնացած գործակիցները, տեսեք, մենք ասում ենք մեկ, բայց գրեթե մեկ գործակից չկա, մոտավորապես 2-3-ից է սկսվում գործակիցը, եւ մենք եթե ուշադրեք ուսումնասիրել օրենքը, հետեւյալ ձևով է սանդղակները, այսինքն հնարավորություն է տրվում մարդուն անընդհատ փորձել ուրեմն ինքը իր համար առաջընթացի ցկտում ունենալ, որի արդյունքում անընդհատ իրեն աշխատավարձը կփոխվի։ Հիմա տեսեք ոնց է հիմա կարգ։ Հիմա մարդը շատ դեպքերում չի ցկտում ավելի բարձր, ասենք քաղցարայության դասային աշճան ունենալ կամ բաժնի վարիչներ, որտեղ աշխատավարձի էական տարբերություն չկա եւ ծանրաբեռնվածությունը ավելի շատ է։ Իսկ այս ձևով մենք հնարավորություն ենք տալիս, որպեսզի եւ աշխատավարձը բարձրանա եւ իրոք մարդը ցկտում ունենա այդ աշխատավարձին։ Իսկ գործակիցների հետ կապված գիտեք ինչ կա, գործակիցները ուրեմն կարելի է ցանկացած ժամանակ գործակիցները քննարկել, որևիցե մեկը չի կարող այսօր պնդել, որ սա իդեալական խնդիր է գործակիցների, որ մենք լուծել ենք։ Նվազագույն աշխատավարձը մենք հիմա երբ որ ուզում ենք օրենքը կիրառել 2014 թվականի հուլիսի 1-ից, նվազագույն աշխատավարձի շեմ լինելու է 66140 դրամ։ Այսինքն գործակիցները կիրառվելու է 66140 դրամի համար։ Եվ ամեն տարի, երբ որ պետությունը կառավարությունը բերի բյուջեի նախագիծ, արդեն բյուջեի նախագծում կֆիքսվի տվյալ տարվա համար նոր նվազագույն աշխատավարձ։ Եվ իհարկե այս մտահոգությունը տեղիքն է ձեր կողմից, եւ ասեմ դրա համար հաջորդ տարի նաեւ թոշակների հետ կապված նոր քաղաքականություն է մշակվում, այսինքն երբ որ մենք ասում ենք հունվարի 1-ից բարձրանալու են կենսաթոշակները, հունվարի 1-ից բարձրանում են ոչ թե բոլորի կենսաթոշակները համատարած, այլ այն մարդկանց կենսաթոշակները, որոնց չափը հասնում է մինչև 93000 դրամի։ 2012 թվականի հաշվետվության հետ վերահսկիչ պալատի նախագահը, որը իրոք աղմկահարույց էր փաստերի իմաստով, որին հաջորդեց հանրապետության նախագահի մոտ խորհրդակցությունը եւ հետաքրքիր է որ նա այսօր շատերը վերահսկիչ պալատի նախագահին են մեղադրում, որ այդ փաստերի հետևից չի գնացել, բայց գիտեք, վերահսկիչ պալատի ֆունկցիան դա չի։ Վերահսկիչ պալատի ֆունկցիան աուդիտ անելն է։ Այսինքն վերհանելն է այն թերությունը, որ իհայտ է եկել։ Դրանից հետո արդեն այդ ֆունկցիան իր վրա պետք է վերցնել համապատասխան մարմինները, առաջին հերթին կառավարությունը եւ ազգային ժողովը, որի մասին մենք նաեւ բազմիցս ունեցել ենք քննարկումներ մեր հանձնաժողովում կոնկրետ Իշխան Զաքարյանի հետ եւ փորձել ենք այս խնդիրները այնպեսի լուծում տալ, որ տեսեք վերահսկիչ պալատի մասին օրենքում հստակ ասում է, որ ուրեմն վերահսկիչ պալատի հաշվետվությունը հաստատվելուց հետո վերահսկիչ պալատի խորհրդի նիստում համապատասխան մարմինները, որոնք ստուգվել են, պարտավոր են 1 ամսվա ընթացքում վերահսկիչ պալատ ներկայացնել գրավոր եզրակացություն, թե ինչ է արվել թերությունները վերացնելու համար։ Հիմա այստեղ վիճելի է Իշխան Զաքարյանի խնդիրն է գնալ հետևից նորից թե տեսնել, ասենք այդ թերությունները վերացրել են, թերությունների արդյունքում ինչքան բյուջե նորից գումար է մուտք արվել, թե արդեն այս դեպքում կառավարության կամ մյուս կառույցների հատկացության կամ մյուս կառույցների խնդիրն է, որ այդ հաղորդումների հետևից գնան, կամ էլ կառավարությունը արդեն հսկողություն իրականացնի, թե այդ գումարները իրոք ուրեմն մուտքագրվել են, եթե ավել գումարներ են ծախսվել կամ անարդյունավետ ծախսեր են եղել, որովհետև գիտեք տարբեր է։